Պարոն Փաշինյանը Սահմանադրական դատարանը հուլիսի 4-ին հրապարակելու է որոշումը ընդդիմադիրների դիմումների հետ կապված, եւ քանի դեռ որոշումը չի հրապարակվել, դուք կարծես պաշտոնների բաժանում եք անում, եթե ոչ մեկ պաշտոնի, արդեն Ազգային ժողովի նախագահի թեկնածու ունեք, սա արդյոք դուք չեք համարում ոչ հարգալից վերաբերմունք բարձր դատարանի նկատմամբ, ինչու չեք սպասում բարձր դատարան ՍԴ-ն հրապարակի իր որոշումը, նոր ըստ այդմ էլ դուք ձեր թեկնածուներին կորոշեք։ Նույն իրավիճակը ես հիշում եմ հունիսի 7-ին էր, երբ ընդամենը ձայների 10%-ներ հաշվել, բայց դուք հայտարարեցիք, որ քաղաքացիական պայմանագիրը հաղթել է ընտրություններում։ Երկրորդ հարցը, մի կարճ հարց, դուք համարում եք, ինչ եք կարծում, մինչև 2018 թվականը ընտրությունները կեղծվել են Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Ընդդիմությունը այս ողջ ընթացքում քննարկում է մանդատներ վերցնել չվերցնելու հարցը։ Այսինքն իրանք դիմել են Սահմանադրական դատարան, առավոտից իրիկու քննարկում են մանդատները վերցնեն, չվերցնեն, վերցնելն է ճիշտ, թե չվերցնելն է, բայց ինչ մանդատ են վերցնում կամ չվերցնում։ Այսինքն եթե Այսինքն իրանք դիմել են, որ ընտրությունների արդյունքները անվավեր են, բայց իրանք քննարկում են մանդատ վերցնել, չվերցնելու հարցը։ Վերցնեն մանդատը, ինչի մանդատը վերցնեն, թե չվերցնեն։ Ինչի չեն սպասում Սահմանադրական դատարանը որոշում կայացնի, նոր որոշեն մանդատը վերցնեն, թե չվերցնեն։ Հետևաբար նույն տրամաբանությամբ էլ մենք այդ քննարկումն ենք անում եւ այդ հարցին պատասխան վերցնել, չվերցնել մենք ունենք եւ հաջորդ հարցերն ենք քննարկում։ Այդտեղ որ անտրամաբանական որևէ բան չկա, իսկ 2018 թվականից առաջ տեղի ունեցած բոլոր ընտրություններն են 96-ից 2010 մինչև 2018 թվականի բոլոր ընտրությունները կեղծվել են, բացառությամբ 1999 թվականի, երբ ժողովուրդը իր կամքը արտահայտելու հնարավորություն է ունեցել, չնայած այն ժամանակ էլ եռագլուխ պատերազմի եռագլուխ կուսակցության ներկայացուցիչները իհարկե կեղծել են ընտրությունների արդյունքները։ Շնորհակալություն ձեր հարցի համար, չեմ թույլ տալիս։ Հաջորդ հարցը Շանթ։ Դիալոգի չենք վերածում, դուք ձեր երկու հարցը տվել եք հրապարակ։ Հաջորդը Շանթ հեռուստաընկերություն, շնորհակալություն ձեր Չէ, լսեցի ձեր հարցը։ Կներեք, բայց դուք դիալոգի եք վերածում։ Գրավոր դիմեք, կպատասխանենք։ Տրամաբանությունը չեմ հասկանում։ Այսինքն ինչ, հիմա գնացեք դպրոցների սպորտ բաների, սպորտ դպրոցների բանը հատակները քանդեք, տեսեք քվեաթերթիկ կգտնեք, թե չէ։ Կամ կարող է Սևանա լճի վրա բանը քվեաթերթիկներ են լողում։ Ասենք ինչ, ասենք ոնց որ բան անեք, հարցնեք արևը արևելքից է դուրս գալիս, թե արևմուտքից, իսկ եթե արևելքից է դուրս գալիս, ինչի է Սմբատյանը պաշտոնավարում։ Ենթադրյալը կարևոր բառ է։ Իսկ ինչի ենթադրյալ։ Ուրիշ հարց տվեք, այդ տվեք, ինչա, բա կեղծարար Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Գագիկ Ծառուկյանը, Կարեն Կարապետյանը ազատության մեջ։ Ինչի են իրանք ազատության մեջ։ Պետք է ուղղել այդ սխալը։ Պետք է ուղղել այդ սխալը։ Շնորհակալություն հարգելի լրագրողներ։ Այն լրագրողները, որոնք կարգը կխախտեն, Ես չեմ ասում։ Գիտեք ինչ, այդ ասելով չի։ Այդ ասելով չի։ Այդ ոչ իմ, ոչ ընդդիմության, ոչ էլ որևէ մեկի ասելով է։ Ժողովուրդը գիտի իրա ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Ժողովուրդը պետք չի ինձ հարցնել, պետք չի սուրճի բաժակ շրջել։ Ժողովուրդը գիտի իրա ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Այսօր էլ ժողովուրդը գիտի իրա ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Եվ այսօր ժողովուրդը ինքը իրանով արտահայտում է դիրքորոշում, իրա ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Այսինքն այդ ինչ բան, կոֆեի բաժակ պետք է նայենք, իմանանք ժողովրդի ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Ժողովուրդը գիտի, այս շենքում իր ընտրած մարդն է, թե իր ընտրած մարդը չի։ Երբ որ այս շենքում իր ընտրած մարդը չի, ժողովուրդը դա դրսևորում է։ Եվ դա դրսևորել է իմ ասած բոլոր դեպքերում։ Եվ կդրսևորի ցանկացած ուրիշ դեպքերում։ Ժողովուրդը այսօր երեկ էլ էր վստահ, այսօր էլ է վստահ, որ այս շենքում իր ընտրած մարդն է։ Եվ այս շենքում սրա 2018 թվականից հետո միշտ լինելու է իր ընտրած մարդը։ Հիմա այդ եռագլուխ ուզում է վերև թռնի, ուզում է ներքև իջնի, ուզում է գլուխ տա պատերին, այս շենքում լինելու է ժողովրդի ընտրած մարդը։ Եվ այս շենքում աշխատում է ժողովրդի ընտրած մարդը։